Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, համացանցի հետևորդներ, ողջույն Սուրեն, ողջույն Դավիթ, դեպի ուր ենք ուղևորվում, որ վարչական շրջան? Հարավ արևմտյան թաղամաս. Ժողովրդական լեզվով Բանգլադեշ, և ում հետ ենք այնտեղ պայմանավորվել? Արմինա Հարությունյանն եմ սպասում, դիմահարդար, բայց վերջերս նաև դերասանական մասնագիտության մեջ է իրեն փորձում. Սերիալում? Այո. Լավ, գնանք, շփվենք. Գնացինք. Visage Color Professional մազի ներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color – ընտրիր քո գույնը։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина – просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Համտեսիր տարբերությունը։ Բարձրակարգ և հատընտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Visage Color Professional մազի ներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color – ընտրիր քո գույնը։ Ողջույն Արմինա։ Ողջույն։ Մի պա դուրս կգաք, որ խնդրեմ։ Իհարկե։ Մինչև դուրը բացել ես, խոսում էր ինչ-որ բաներ էր ասում։ Այո, մենք անվտանգության համակարգ։ Գողություններ շատ են լինում։ Հա։ Այո, եւ մեր անվտանգությունը ապահովում ենք իր շտապ արևմտյան թաղամասում են շատ գողություններ։ Դե, բայց երկրում։ Հա։ Մինչև դա չէ տակիր, այսքան դուր ենք բացել, դուրս բացվող պետական շենքում դուր չէի տեսել։ Օրիգինալ։ Փորձել ենք տարբերվել, այո։ Դուք, հա։ Սա ձեր հետաղացում։ Իրականում մենք, որ տունը գնել ենք, տենց եղել է։ Այստեղ չեք ծնվել մեծացել, այս թաղամասում չէ։ Որտեղ։ Արմատներով ես Գյուղ Վարդենիս, Խաչաղբյուր, այո։ Մինչև որ տարիքն եք այնտեղ գնա։ 8 տարեկան։ 8, հետո տեղափոխվեցիք Երևան։ Տեղափոխվեցինք Երևան։ Որն է պատճառը։ Ծնողներս որոշեցին, որ Գյուղում իրենց երեխաներին մեծացնել այդքան էլ ոչ թե լավ չի, այլ ապագա տալու համար որոշեցին մեզ բերել քաղաք։ Պարզ է։ Դերասանուհի, դիմահարդար, երկուսն էլ դեյով է։ Որից հետո որը եղավ, նախ դիմահարդար էիք, թե դերասանուհի։ Դիմահարդար, դիմահարդար։ Սկսեցիք ֆիլմերում աշխատել, պատմեք ձեզ։ Իրականում ֆիլմերում չեմ աշխատել, դիմահարդար եմ արդեն մոտ 8 տարի։ Շատ սիրեցի այդ այն պահից, երբ որ հասկացա, որ դու մարդկանց ինչ-որ հաճելի էմոցիաներ ես սպառքում, իվ իրանք նրանց նայում են հայելու մեջ, վաո, այս ինչ սյուն է, եվ այլն, եվ այլն, հասկացա, որ ուզում եմ շարունակել, չնայած որ ավարտել եմ ձեռնարկությունների կառավարում տնտեսագիտության բաժինը, ստացվում էր մոտս, մասնակցեցի մրցույթների, հաղթեցի, գնացի Ռուսաստան, վերապատրաստվեցի, հետ եկա, որոշեցի, որ իմ սրահը պետք է բացեմ, ու տենց ոնց որ ամեն ինչ սկսվեց, դրանից հետո նոր արդեն դերասանություն։ Լավ, ի՞նչ է դաջված ձեր ձեռքում։ Այս մեյքափսը, եթե ինչ, սյուրման միջև հաճախորդի աչքին կսել, անպայման ձեռքի վրա փորձում եմ, իսկ սա խնայա, այս Դուբայից եմ հետս բերել, այո, այո։ Մի ամսից կան է։ Մի ամսից։ Պարզ է։ Դուք եք, հա, կարծես նկարում։ Այո, ես, մայրիկս, եղբայրներս և իմ փոքրիկ հրաշքը։ Այստեղ 17 տարեկան է։ Չէ։ Չէ։ Այստեղ տղայիս 1 տարեկան է, 2 տարի առաջ։
Արձը։ Զարմացել է երեխան։ Բայց ես այդպիսի պատմություն չէի ցանկանում լսել։ Գյուղում ինչ դպրոց էի գնում։ Հա, գյուղում միջև 4 դասան եմ գնացել դպրոց, համար 1 Կարինե Գևորքյանի, այո, հաճախբերն ա եղել, Կարինե Գևորքյանի անվան դպրոցն եմ գնացել, համար 1, եթե չեմ սխալվում, հիշողությունս շատ վատն ա իրականում։ Այդպես տեղափոխվել եմ Հայաստան, հայտի։ Ամենատպավորիչ ժամանակաշրջանը եւ, չգիտեմ, հիշողությունը այնտեղից։ Դա գյուղից շատ անհոգեր են տեղ ամեն ինչ։ Հողերի մեջ խաղալը, իրականում այնտեղ ամեն ինչ ավելի ուրիշ էր, ծառից խնձոր փակել ու դել, այդ լրիվ մի հատ ուրիշ աշխարհ, ուրիշ զգացողություններ, մինչև հիմա էլ որ գնում եմ գյուղ, այդ ինձ լավ է։ Այնտեղ տուն ունեք դեռ։ Այո, տատիկիս տուն։ Ամռանը գնում եք այնտեղ կամ հատուկ առիթներով։ Հա, հատուկ առիթներով ավելի շատ։ Ինչու՞ բոբիկ տանը։ Մենք կարող ենք անել կոչ։ Չէ, այս սուղակի իմ սովորությունն է տանը լինել առանց հողաթափերի։ Առողջարար է, թե հարմարավետ։ Իրականում բոլերը տակացվում են, բայց հարմարավետության համար, եթե ինչ։ Հանենք մենք, թե։ Չէ, չէ, քրակ մնակ, դուք հյուրեք։ Լավ, մեր հաղորդումը երևի գիտեք, տան ձեր, չէ, չգիտեմ, տան ձերերի մասին է, եւ սկսեք ներկայացնել ձեր տունը։ Okay, սկսեմ։ Այս իմ դիմահարդարման առաջին սեղաններից մեկն է, որը որ ես գնել էի, որովհետև տանն էի աշխատում ու ինձ պետք էր հարմար սեղան, մի փոքր բարձր, որ շատ չկզեմ։ Այդ տենց։ Այս սուղակի, այս տոպրակը իմ բալիկի իրերն է մանկապարտեզի, ես դրել եմ, որ վաղ իր այդ տանը պարտեզ։ Հիմա ընկերուս տանն է։ Որպեսզի նկարմանը չխանգարի դրա համար։ Չէ, իրականում պետք է ինքը գարտ ունի իմ հետ, բայց քանի որ ընկերուս ունի բալիկ ու իրանք խաղում են միշտ իրար հետ, տենց որոշեց, որ ինքը չի ուզում տուն գալ։ Դե, շարունակենք ներկայացնել։ Գնանք առաջ։ Գնանք առաջ, հա, ես որտեւ ներկայացնեմ տունը, քանի որ նոր է, ներկայացնելու շատ բան չունեմ իրականում, մոտ 10 ամիս է, որ այստեղ ենք ապրում։ Իսկ մինչև այստեղ տեղափոխվելը բարձով եք, հա, բնակվում։ Այո, բարձով ենք։ Որտեղ։ Էլի տարածքում 7 տարի այստեղ ապրել ենք։ Հարավարևմտյան թաղամասում։ Շատ եմ սիրում այս թաղամասը։ Ինչու՞։ Բանգլադեշը։ Չգիտեմ, իրականում շատ հարմար է, որովհետև ամեն ինչ կա։ Ինչ որ ուզում ես, մոտա կարաս քաղաք չգնաս։ Ինչ Երևանում կա մի բան թաղամաս, որտեղ ինչ որ ձեզ հարկավոր է։ Ապրել եմ Մոնումենտում ու այնտեղ մոտիկ կինոթատրոն չկար, այնտեղ չկար մեծ սուպերմարկետներ, այնտեղ չկար հագուստի համար նախատեսված այնտեղ մեծ խանութներ, իսկ այստեղ ամեն ինչ կա։ Պաստորեն կինոթատրոններ սիրում եք հաճախել։ Շատ, կինո շատ եմ սիրում։ Հա։ Այո։ Իսկ օպերային թատրոն օրինակ։ Օպերան ձերը չէ։ Չէ, շատ եմ սիրում, բայց հազվադեպ եմ գնում, որովհետև մենակ եմ իրականում։ Չի լինում, որ ինչ-որ տենց ընկերները որոշենք, որ վայ գնանք եւ գնանք տենց։ Շատ հազվադեպ եմ տանից դուրս գալիս ինչ-որ տենց տեղեր, կինոներ էլ շատ ուշ եմ գնում։ Շատային վայրեր չէ հաճախում։ Շատ եմ սիրում ու հաճախում եմ, բայց ոնց որ նենց հաստացվել էս վերջես, որ գնում եմ աշատ արդ երկիր մշակութային։ Հա, Լասկալա։ Չէ, չեմ ասել։ Դեռևս չեմ ասել։ Այստեղ ծամ սենյակն է։ Սա իմ մայրիկիս եւ որդուս սենյակն է։ Իմչալից ովքեր են ապրում այստեղ։ Այստեղ ապրում ենք ես, տղաս մայրս եւ երկու եղբայրներս։ Ահա։ Ո՞ր ձեր տղամարդը որտեղ է ապրում։ Իմ տղամարդը իր տանն է ապրում, նախկին տղամարդը։ Ահա։ Լավ, չանդառնանք այդ պատմությանը, երևի շուտով դուք ապագա տղամարդու տուն կտեղափոխվեք, թե դեռ ձեր մտքում այլևս այդպեսի բան չկա։ Ոչ, ոչ, իրականում ես այն մարդկանցից եմ, որ после развода չեմ ասել, որ վերջ, կյանք ավարտված է, ես չեմ ասում, ոչ, հակառակը։ Ես այն մարդկանցից եմ, որ կարծում եմ հայ կինը երջանիկ լինելու համար եւ իրականում իլիակատար երջանկության համար պետք է ամուսնանա եւ ունենա ամուսին երեխաներ։ Այսինքն դուք երջանիկ եք, բայց լիակատար երջանիկ չեք։ Այո, կարելի է տենց ասել։ Չէ, շատ երջանիկ եմ, բայց բնականաբար տղամարդու պակասը կնոջ կյանքում զգացվում է։ Այս իմ անկյունն է, շատ հավատացյալ մարդ եմ, հավատացյալ եմ ես, ոչ թե հավատացյալ եմ, այլ ես իմ կրոնը պահում եմ, ես իմ հետ բերել եմ, ոյ, ոնց էր կոչվում Աստված իմ։ Երուսաղեմից։ Չէ, Խալթախչի։ Խալթախչից եմ բերել, շատ եմ սիրում այդ վայրը ու շատ եմ գնում։ Սիրում եմ կարդալ, ես իմ գիրքն է, իրան լրիվ նոր եմ սկսել։
Ուխ, նամքի պարագոն ենք, ոտենց ման չնամ։ Ինչ գիտքերի միջալոց, ինչ մասներ։ Մանոն լեսկո։ Այո։ Նորեն վերցրել, կարակ իրենց հրեավոր հարցեր չտաք, իրականում իրան որոշել եմ կարդամ մեր հայկական հեռուստասերիալներից մեկը նայելուց հետո, վերջին ուսուցիչը, ոտենց տպավորված ուզում եմ իրան անպայման կարդամ։ Պարզել, ինչպես են ձեզ դասյարակել, քանի որ ծնողների սենյակում ենք, ինչ չեր կարելի անել։ Չեր կարելի անել, ոչ մի բան, շատ խիստ եղել մայրս, որովհետև ինձ մենակ ամեծացրել, այսպես ասած, ու երբ որ դու լինում ես առանց հայր, մի քիչ ավելի խիստ են քեզ վերաբերվում, ինձ չէր կարելի դասընկերների հետ ոչ մի տեղ գնալ, ոչ կինո, ոչ թատրոն, սրճաններ չէր կարելի գնալ, ուշ տուն վերադառնալ չէր կարելի, բացարձակ չէր կարելի, ու այդ ամենը ասում են, որ հենց ընկեր ունենաս, հենց ամուսնանաս, մարդուդ հետ կանես, ու տենց էլ տենց։ Իսկ հագուստի ընտրության մեջ ազատ եք, թե արգելքներ։ Շատ ազատ եմ այդ հարցում։ Չէ, մայրիկի կողմից արգելքներ կա այն ժամանակ։ Այն ժամանակ, հա։ Իսկ խոստով խիստ մայրիկ եղել ու արգելքները շատ են։ Հիմա դուք ձեր զավակին նույնպես եք դասիարակում, թե նա ունի ազատություն։ Նա ունի ազատություն, ինքը իհարկե 3 տարեկանը դեռևս, բայց ինքը ազատ է ընտրելու ամեն ինչ։ Եթե ինքը որոշում է, որ հիմա ուզում է աչքի դեմ հագնի շորտիկ ու գնա պարտես, ես թողնում եմ, որ դա ինքը անի։ Միգուցե տղայի դրա համար։ Չգիտեմ, բայց կարծում եմ, որ երեխան ավելի գիտակից, ավելի հասուն դառնալու համար ինքը պետքա լինի ազատ ու լինի ընտրության հնարավորություն։ Այսինքն ձեզ այլ կերպ է ձեր մայրը դասիրակել, ձեր եղբայրներին այլ կերպ, ճիշտ եմ հասկանում։ Եվ եղբայրներս բավականին ազատ են եղել։ Ահա, կա այստեղ մի բան, ինչ կցանկանայիք մեր, այս վստաբար ձեզ են նվիրել, չէ՞, մեծ արդյունք։ Ահա, այդ ուսանողական տարիներից մնացած է, միշտ ասում եմ մաման իրան դեն նետենք, մաման ասում է, չէ, թորնես կխաղան ու տենց ինքը մնացել է։ Բայց շատ տեղ ես բաղեցնում այստեղ, հա, այս։ Բավականին, ես միշտ ասում եմ, ինքը պետք է արդեն գնա, բայց չէ։ Երկրպագուներից։ Դե հա, համասարանական տարիներում լինում են տենց դեպքեր։ Այո։ Որ բաժինը։ Ձեռնարկությունների կառավարում, տնտեսագիտություն։ Դե հիմա իմ ձեռնարկությունը կառավարում եմ, գեղեցկության սրահ ունեմ։ Օրենքները լավ գիտեք, փարկերը վճարում եք։ Այո։ Ամեն ինչ անում եմ։ Նաև պիտի իմանաք ինչպես խուսափել։ Իհարկե։ Չէ, դեռևս չեմ խուսափում, որովհետև նոր գեղեցկության սրահը արդեն 7 ամիս է, այտենց մեծ ինչ որ բաներ չկա, որ խուսափեմ, ասեմ, վայ, մեծ թվեր ցույց չտամ եւ այլն եւ այլն։ Գնանք առաջ։ Այստեղ սա մեր շատ սիրելի օգնականն է կնոջ համար, սա իմ տղան է։ Ինչ է, փոշեկուլ է, հա։ Փոշեկուլ, այո։ Ես եւ իմ տղան։ Իսկ մեր տղամարդու սիրելի օգնականը տղամարդն է, կնոջ սիրելի օգնականը տղամարդն է։ Հա, որ չէ։ Չէ։ Փոշեկուլ է։ Փոշեկուլ։ Ո՞վ դրա համար եք։ Չէ, դրա համար չեմ մենակ, այսպես ստացվել է։ Լավ։ Այստեղ այսքան է, ասում այլի բան չկա ցույց տալու, որտեղ էլ եմ ասում նորա մեջ տունը լրի։ Շատ բաներ չունեմ։ Բայց ցանկություն ունեք առանձին ապրելու, առանձին տան մեջ։ Հիմա որ ասեմ, կասեք էլի այս աղջիկ ասեց, մամաս չի թողնում, եղբայրները չեն թողնում, ասում են մենակ աղջիկ գնաս, որտեղ ապրես, բան, հիմա ինչեր կխոսեն։ Իրականում ես էլ եմ խոսափում մենակ ապրելուց, որովհետև չեմ սիրում մենակություն, սիրում եմ, որ տունելիքը մարդ կա, տենց։ Բայց ինչ որ մեկի կարծիքը ձեզ համար կարևոր է, ինչ կխոսեն, ինչ կասեն։ Իմ ընտանիքի, իմ հարազատների կարծիքը բնականաբար այո, իսկ այն մարդիկ, ովքեր իմ կյանքում ոչ մի նշանակություն ունեն, այո, իհարկե ոչ։ Հիմա օրինակ ես տեսնում եմ մի քանի ականջով, ականջը 3, հա, բայց ինչպես է ընդունվում ձեր եղբայրների կողմից, դա նորմալ, հա։ Կատարյալ, այո, իմ եղբայրները այդ հարցում բավականին նորմալ հայացքներ ունեն, ես կասեմ, եւ հագուստի հարցում, եւ իսկ երբ որ հայտնվեցիք սերիալում, իդեպ ինչպես հայտնվեցիք։ Շատ պատահական եմ հայտնվել, ուղղակի քաստինգեր, որին գնացել էի գլխավոր դերի համար, ու ես այդ ժամանակ բրեկետներով էի, այտենց ստացվեց, որ գլխավոր դերը, այո։ Ասին հանի բրեկետներ, հեցնեն։ Այո, ես հանեցի ու հետո ինձ կանչեցին նույն սերիալում, այս նույն սերիալում ես 3 դեր պետքա ունենայի, ոնց որ առաջի դերը չստացվեց գլխավորը, երկրորդը պետքա լինեի Մաշի փոխարեն, պետք է խաղայի Մաշը, երկրում չէր հասցնում հետ գալ։ Գնացի նկարահանման նկարվեցի, հաջորդ օրը Մաշա եկավ, Էլիչ նկարվեցի, եւ հետո ինձ հասավ իմ դերը, Արմինայի դերը, որը խաղացի։ Եվ
parkի հետ ինչ փոխվեց ձեր կյանքում, երբ որ սկսեցին փողոցում ճանաչել, նկարվել ձեզ հետ, թե թշերը։ Հա, նկարվեցին, նկարվում են, շատ-շատ հաճելի այդ պահը իրականում, որ ճանաչում են քեզ, բայց որ ասեմ, ինչ որ այնտեղ շատ մեծ փոփոխություններ իմ կյանքում եղան, ոչ։ Հանգիստ տարակ այդ ամենը։ Հա, մինչև էդ էլ արդեն ճանաչում ունեի իրականում, դրա համար ինձ թվում է դա որտեղից Արմենա ճանաչում։ Ես դիմահարդար էի, ով միշտ ինչ որ հետաքրքիր կերպարներ է ստեղծում, թե իր վրա, թե իր հաճախորդների, մոդելների վրա, ու դրա համար մարդիկ ինձ ստիլիստ եք նաև, հա՞։ Դե կարելի է ասել, երևի այդպես հարսանեկան ստիլիստ են ասում իրականում դիմահարդարները, երբ որ դու ընդհանուր ինչ որ կերպար ես ստանում։ Այդպես։ Այստեղ էլի հալթաղչից վերված Ավան Նարեկացին մեր, ես իմ տղայի դուխինը, սխնամքի պարագաներ ուղակի, սենյակային անուշ բույրով դուխի, ու էլ բան չկա ստեղ։ Գնանք խանոց, չգիտեմ, կարող ենք այո, նաև խանոց գնալ, խոսենք խանոցից մի փոքր։ Գնացինք, իմ ամենասիրելի վայրն է։ Ինչու։ Շատ-շատ եմ սիրում պատրաստել։ Շատ-շատ եմ սիրում պատրաստել, մայրս միշտ աշխատել է ու մեր տան մայրը, այսպես ասած, աղել եմ ես, տան եփել, թափել, մաքրությունը միշտ… համար։ Այո, միշտ եղել է իմ վրա։ Ես միջնակն եմ, մեկը 2 տարի մեծ է, մեկը 2 տարի փոքր։ Դուք պատրաստում եք նրանց համար, նրանք էլ գոհեն։ Այո, հիմա չեմ պատրաստում։ Ինչո՞ւ։ Երես եմ արեն։ Չէ, հիմա չեմ պատրաստում։ Խոհարար ունեք տանը։ Չէ, խոհարար չունենք տանը, բայց չի ստացվում, որտեվ իրանք ուշ են գալիս տուն, սենց ինչ-որ միշտ կամ դրսում են ուտում, կամ սենց ինչ-որ… Ժամանակակից հայկին այսօր կարող է իրեն թույլ տալ, չկարողանալ պատրաստել, որովհետև առաքման հնարավորություն կա, հա, թե դուք ոչ, պետք է տանը պատրաստածը վայելեք։ Չէ, իրականում տենց չի, որ առաքում է, եթե կա, ուրեմն կարող եմ չպատրաստել, չէ, շատ ենք սիրում տունը, մանավանդ իմ եղբայրները շատ են սիրում, երբ որ ես պատրաստում եմ ինչ-որ ոչ հայկական ուտելիքներ, որը որ շատ-շատ եմ սիրում, սիրում ենք տունը սնվել, բայց չի ստացվում, հաճախ դրսում ենք սիրում։ Սիրելի հեռուստադիտող, մենք վերելակում հանդիպեցին, և դուք ուր էիք գնում, ասացիք։ Ես գնում էի խանութ Հավի կրծքամսի հետևից, որոշել էի ձեր համար ժուլիեն ու ինչ-որ բանջարեղենային աղցան հենց ձեր համար պատրաստեի, այն էլ դուք ինձ լիֆտում բռնացրեցիք։ Եվ դուք չեք պատրաստելու մեզ համար։ Եթե շատ ուզեք, ինչ-որ մի բան արագ կպատրաստեմ։ Հյուր գնալ եք սիրում, թե հյուր ընդունել։ Հյուր ընդունել եմ շատ սիրում։ Իմ տանը ինձ միշտ կոմֆորտ է։ Ես ուր էլ գնամ, սիրում եմ հետ վերադառնալ տուն ու ես ինձ կոմֆորտ եմ զգում իմ տանը։ Իմ ընկերները միշտ են, որ աղջիկները գնում են ընկերների տանը մնում են, ես չեմ ունեցել տենց բաներ, միշտ իմ տունն են եկել, իմ ընկերները իմ տանն են մնացել։ Հետաքրքիր մշակույթ է։ Ես եւ Դավիթը սիրում ենք գնալ ուրիշի տներով, չնայած հրավիրել նույնպես սիրում ենք։ Մինչև մյուս հարցին անդրադառնալը, հիշեցնեմ եւ ձեզ եւ մեր սիրելի հեռուստադիտողներին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.mk-ը, կարող են մեզ հետևել մեր Instagram-յան էջում, Telegram-ում և TikTok-ում։ Դուք կա՞ք TikTok-ում։ Այո։ Դուք բլոգ եք, չէ՞, արեք արդեն, եթե չեմ սխալվում։ Հա։ Ինչի մասն է ձեր բլոգը։ Իմ բլոգը եղել է միշտ իմ ապրելակերպի մասին, ես սպորտով եմ զբաղվում, միշտ առավոտներ այդպես մոտիվացիոն ինչ-որ վիդեոներ եմ տեղադրել էջ եւ իհարկե գեղեցկության մասին, դիմահարդարման մասին։ Պրոֆեսիոնալ սպորտով եք զբաղվում, թե ուղղակի վազել եք առավոտ։ Չէ, սիրողական զբաղվում եմ սպորտով 16 տարեկանից, մարզվում եմ միջև հիմա, ու տենց։ Եվ շատ հետևորդներ ունեիք։ Մեկ, չգիտեմ։ 46,000 հետևորդ ունեմ TikTok-ում։ Հիմա այս պահին։ Այո։ Ահա, եւ շարունակում եք վարել բլոգը։ Իրականում այդքան շատ չէ, բայց վարում եմ։ Մեկ-մեկ հավեսի համար մի 3 հատ վիդեո արագ նկարում եմ, գցում եմ ու տենց մռանում եմ միամից։ Իրական դե TikToker չեմ, TikTokerները մի քիչ ավելի լուրջ են վարում իրենց հետ։ Իսկ այդ կերպ հնարավորություն ունեի գումար վաստակելու, թե չի եղել։ TikTok-ում։ Ահա, եղել է։ Ոնց, մեր մեխանիզմը ինչ կասի։ Այ, չգիտեմ, ես որ ասեմ, ինձ թվում է TikToker-ները ինձ կսպանեն, բայց ասեմ, լավ ես անում։ Ուղղակի ինչ որ մեկի հետ խաղում ես, այդ ընթացքում ոնցոր ես բարբայա գնում։ Ում շատ նվեր գցեն, ինքն էլ կհաղթի եւ իսկ այդ նվերները դրանք գումարով գնված նվերներ են TikTok-ից, որը որ TikTok-ը այդ գումարի կեսը քեզ հետ ավերադարձնում։ Հետաքրքիր մեխանիզմ, այդ չգիտեի։ Իրականում շատ վատ մեխանիզմ է գումար աշխատելու, որովհետեւ
Երիտասարդությունը նստել է դրա վրա ու մոռացել է այլ ուսում ստանալ, կրթություն, մասնակցություն ձեռք բերել։ Շատ փոքր երեխեք կան, որ վարում են TikTok ու որ հարցնես, ասում ես Բաքո ծնողները բակավ լավ չի գնաց գիր կարթես, ասում են դե լավ, կավա փող եմ աշխատում, այդ մի քիչ իրականում այդքան էլ ողջունելի չի։ Լավ, ես տեսնում նաև ճանապարհորդում եք, հա։ Այո, շատ եմ սիրում։ Նոր եմ սկսել իրականում ճանապարհորդել, բայց շատ-շատ եմ սիրում։ Եգիպտոսի մասին կարող եմ դաժե չխոսել, որտեղ արդեն 6 անգամ եղել եմ, իմ համար կարևորները էս։ Իսկ ինչու եք անընդհատ գնում Եգիպտոս։ Ասել եմ մի քանի անգամ եղել, բայց առանձնապես ցանկություն չունեմ։ Ասեմ ինչի եմ գնում, որովհետև հեշտ է գնալը, նախ վիզայի խնդիր չես ունենում, մոտ է ու պասիվ հանգիստ է այնտեղ, դու կարողանում ես իրոք հանգստանալ։ Այդ այդպես իմ ամենասիրելն էր այդ Ռոմից և Իտալիայից, Բարսելոնայից բերած իմ այս փուճուրիկներն են, որ շատ-շատ եմ սիրում, երազում էի գնել Բարսելոնա, ես եղա այնտեղ ու եղա այն ժամանակ, երբ որ ֆուտբոլի այդ մաչներ մեծ, այո, այդպես։ Իսկ Ռոմ ինչ էիք սիրում գնալ։ Իրանց երևի այդ ճարտարապետության համար, այսինքն այն ինչը, որ ունեն այդ մշակույթը, այդ հինը, որ պահպանվել է, այդ շենքերը, այդ իմ համար ինչ-որ սենց լրիվ ուրիշ էմոցիաներ էր, չգիտեմ, երևի դրա համար։ Նվերներ ենք բերել, հանձնենք, հա։ Իհարկե։ Հանձնենք և կշարունակենք զրուցելը։ Ստանալ թե տալ։ Երևի տալ ավելի շատ եմ սիրում, բայց ստանալն էլ հաճելի։ Շատ լավ, դե հանձնենք մեր դերած նվերները և կշարունակենք, լավ։ Արմինա Սլավադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Սլավադա կեչուպները շատ համեղ են և կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնասում է խորժակ։ Սլավադա բուսարողերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլավադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտ գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով ապրանքանիշ է, խորհուրդ եմ տալիս օգտվել։ Շնորհակալ եմ, շատ օգտվում ենք ու շատ հավանում եմ։ Արմինա, և ձեզ, և բոլոր կանանց, ովքեր դիտում են մեր հաղորդումը, խորհուրդ եմ տալիս, եթե մազերի գույնը փոխելու կարիք ունեն, փոխեն պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը Վիզաժ Քալրի մասին է։ Այստեղ նաև խնամքի և հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ Քալր, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ շատ, իմ գեղեցկության սրահում կարծում եմ կկարողանանք օգտագործել։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը և իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաև գեղեցիկ փաթեթավորված են մաքուր և տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մառանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի և համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ և բուրկաորթի յուրաքանչյուր թխվածքի։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է, շատ որակով Արմինա, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Կարգախոսը հիշում եք Մառանիկի։ Իհարկե, ընտրյալ հատիկ համի գաղտնիք Մառանիկ։ Գեցեք, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ։ Արմինա, Ամարո գրուպը առաջարկում է բարձրորակ բնական հումքով պատրաստված գազավորված ըմպելիքներ։ Արմար լիմոնատները իրենց համային նրբերանգներով զովացնող և կենարար ուժով կգոհացնեն անգամ ամենակմահաճ սպառողին։ Արմար, համտեսիր տարբերությունը, իսկապես շատ համեղ է, համտեսենք միասին, որը կցանկանում։ Այս սպիտակն է ինձ հետաքրքիր, սպանցիկը, այո։ Փորձենք։ Դու մի հատ մեզ նայ։ Ահա, վերադարձավ տուն, հա։ Այո, վերադարձավ իմ տղան։ Բարև։ Այսա բարև։ Սա քո մեքենան է, հա։ Մեքենան ես սիրում։ Մեքենաներ զենք։ Քունը տանում եմ ես։ Շատ լավ, գնաս քնես։ Ո՞վ է հեքիաթ պատմում քեզ, թե չեն պատմում հեքիաթ։ Պատմում են։ Որ հեքիաթն ա սիրելիս, հեքիաթ։ Մոտ հեքիաթ պատմեք ձեր փոքրիկ։ Հիմա ինքը իրականում սիրում է հորինված հեքիաթներ, որոնք որ ես եմ հորինում։ Ինչ հեքիաթ կուզես մաման պատմի, Հիլասա։ Չուտուլեկա։ Չուտուի հեքիաթը։
լինում է չի լինում, մի փոքրիկ տղա է լինում։ Այս փոքրիկ տղան շատ ավազակ է լինում։ Մամային չի լսում։ Աննի ի՞նչ է այդ տղայինը դու հոգնի։ Կեսը դու չես ասի։ Հա, դա ես հիմա ինքը ուզում է քնի, գնան քնես։ Դե հասա պատա։ Ես կգամ քո այդ արևը, սարի։ Քնացեք դրանից։ Այո։ Մուտիկ։ Քնես բաստա։ Այո։ Գնացինք առաջ։ Գնացինք։ Ահա։ Մենք ձեր հյուրասենյակում ենք։ Դե պատմեք, ինչ է այստեղ տեղի ունենում։ Այստեղ մենք հավաքվում ենք եղբայրների, իրենց նշանածների արդեն հետ։ Ահա, հարցեր ունեք, հա։ Այո։ Շատ եմ սիրում հարցներս, շատ ուրախ եմ, որ վերջապես ես հարցներ ունեմ։ Հավաքվում ենք, ինչ որ փարթին ենք մեր համար կազմակերպում, ֆիլմ ենք դիտում, մեր ամենասիրելի զոնանից մեկն է, էլի։ Եվ խոսում եք գեղեցկությունից։ Չէ, այդ մեկը չեն ուզում, որ խոսենք։ Ինչու՞։ Որտեւ ես նա արդեն հոգնել են իմանք, որ այդը շատ են տեսել, օրը 24 ժամ, կա ժամանակ, որ տանն էի հենց աշխատում, հաճախորդներին տանն էի ընդունում ու այդ անթա տեսնելը իրանց արդեն ինձ մա հոգնածրել է։ Հարց ունեմ, օրինակ, ինչու են մեր հայ աղջիկները, հատկապես երիտասարդ, շպարվում միանման, միաձև և մի փոքր արաբական ոճի մեջ, ճիշտ եմ, չէ՞, նկատե։ Իրականում տենդենսները արդեն իսկ փոխվել են, այլ այդպես չի։ Կա ժամանակ, որ բոլորը ասենց հասցրումաներով, ասենց շատ քսված, իրականում այդ միանմանի հետ էլ կապված, ասեմ, որ ոչ թե միանման շփարվում են, այլ միանման դեմքեր են ստանում։ Հիմա էսթետիկ այդ միջոցները, այո, պլաստիկ այդ էսթետիկ միջամտությունները այնքան շատ են, որ քիթ են փոքրացնում, շուրթ են մեծացնում, ինչ որ սկուլաների վրա են փոփոխություններ անում, ու ինչի արդյունքում ստացվում է, որ բոլորը միանման տեսք են ունենում, անգամ շփարը երբեմն չի օգնում, որ պլաստիկ վիրաբույժը ֆանտազիա չունի, թե այդ աղջիկները նկարով գնում են, ասում են։ Բոլորը ասես մի հատ փուճուրի քթի նկարով գնում են, ասում են, ասես փուճուր քիթ եմ ուզում, դες բոլորին է տենց միանման։ Հիմա շատ քիչ է որ են, բնականը։ Դուք ինչպես եք վերաբերում պլաստիկ միջամտություններին։ Ոատ չեմ վերաբերվում, կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ իրեն ավելի լավ զգալու համար հնարավորություն եթե ունի, եթե դա իրեն իր կյանքը ինչ-որ առումով կփոխի, կարող է դա անել, բայց բնականի կողմն է։ Եվ դուք ասում եք, ես դիմա հարդարմամբ ամեն ինչ կստանամ, հա՞։ Ինչու ոչ, այո։ Հնարավոր է այնպես փոխել, որ չգիտեմ, տղամարդը դառնա քին շփարելով, հա՞։ Այդ աստիճան չի կարող, բնականաբար կտարբերվի, որ ինքը всё же տղամարդ է, բայց այո, կարող ենք անել։ Ես իմ տղայի դե խաղալիքներն է, մի քանի օր առաջ իմ ծնունդներ երկրում չէի, վերադարձել եմ Հայաստան։ Եգիպտոսում էի կրկին։ Չէ, Դուբայի էի անգամ։ Լավ է այնտեղ։ Շատ մեծ ու հավես քաղաքեր շատ։ Կարծեմ հիմա առավելություն ունենք, չէ՞, մուտքի արտոնագիր հարկավոր չէ։ Հենց իմացա դա հանել են, ասի վсё, ծնունդս կարող եմ ընդեղ անցկացնել։ Եվ լավ, այսպես հետաքրքիր նշեցի։ Որ ասեմ, շատ լավ էր իմ ուզած ձևովեր կխափեմ, որովհետև երկու օր շատ ուժեղ անձրևներ էր Դուբայում, անգամ են ասճանին, որ մեր հերոսին զանգեր գալիս, որ գիտեք ինչ կա զգուշեղեք, որովհետև վերջապես անձրև եք։ Այո։ Չգիտես ինչի բախտը չբերեց։ Այստեղ նոր տարվա հետքերն են դեռ մնացել են իմ արջուկները, շատ-շատ եմ սիրում նոր տարին ու ամեն տարի ես։ Ամենասիրելի տոնն է, հա, փաստորեն։ Ամենասիրելին հետո։ Չէ, ես իմ տարեդարձը չեմ սիրում իրականում։ Ինչու։ Որովհետև մեծանում ես եւ այդ օրը շատ նամակներ ես ստանում, չեմ սիրում շատ նամակների պատասխանել։ Այդպես է, իմ տղայի վանկյունն է, ասենց լիքը խաղալիքներ, ծաղիկներ եմ շատ-շատ սիրում, շատ-շատ եմ սիրում ու փորձում եմ արդեն իմ տանը ունենալ շատ բույսեր։ Ինչ ֆիլմեր եք դիտում։ Այն սերիալները, որտեղ որ դուք կաք, թե ամենանիվ ունեք նախընտրել ֆիլմեր։ Ունեմ նախընտրել։ Իրականում ես մի փոքր շատ ասենց մեծ ֆանտազիա ունեմ, ու սիրում եմ հենց ֆանտաստիկ ֆիլմեր, որտեղ այնտեղ ամենից ինչ-որ ավելի հեքիաթային է։ Մարվելի բոլոր ֆիլմերը, ուղղակի դա իմ ամենասիրելիներն են։ Ու իրական պատմության հիման վրա նկարված ֆիլմերն եմ շատ սիրում։ Պատմական ֆիլմեր։ Այո։ Իսկ հայ կինոն սիրելի ֆիլմ ունեք հայկական ֆիլմ արտադրության մեջ։ Հա, բայց անը չեմ հիշում։ Այդ գիտեք, որն է, որ փուճուր բալիկը գարշոկի միջից ճուտա է հանում, որացնում է, թե թենու ծարի տակ, չէ, կարծեմ է դեր, այդ իմ ամենասիրելիներից մեկն է, մեկ էլ մի հատ էլ կա, որ շացում, Էլիանը չեմ հիշում, այն աղջիկա խալը, որ բանը լինում,
երկրաշարժի ժամանակ իր սիրած տղան տեսնում է, հետո իր ամուսնուն ասում, որ խառը պատմեցին է, բայց շատ ուշ եմ էլ։ Ամուսին նման ինչ-որ մի բան է։ Հա, այո, այո, դա, հայկականից դեմ շատ սիրում։ Ինչ երաժշտություն եք նախընտրում լսել։ Ռավիզից սկսած ամեն ինչ, բացի ծանր ռոքից, սիրում եմ հաճելի երաժշտություն, նայած դրամադրության։ Իսկ ինչու ծանր ռոք, չէ՞։ Այդ իմ ականջների համար չի, ավելի տենց։ Իսկ երկուան երևանյան կյանքը, ակումբներ և այլն։ Եթե գնում եմ, դա շատ հազվադեպ է լինում, որ գնում եմ կամ եղբայրներիս, նշանածներիս են, կամ էլ եթե գնում եմ, դա չասեմ որտեղ է, իմ ընկերների հետ ամիսը մեկ կամ երկու ամիսը մեկ ստացվում է գնում եմ, շատ քիչ եմ տանից դուրս գալիս իրականում, որտեղ փոքր բալիկ ունեմ դեռ եւս։ Լավ, կա այստեղ մի բան, ինչի մասին կցանկանայիք խոսել։ Երևի այս գրքերի մասին կարող եմ խոսել, որտեղ գիրք իրականում ես մի հատ վատման եմ արել փոքր ժամանակ, շատ քիչ եմ գիրք կարդացել, ու հիմա այդ բացը փորձում եմ լրացնել հնարավորինս, տարին սկսել եմ, արդեն երկու գիրք ունեմ կարդացած, և սա արդեն վերջացրել եմ, այս երկու նոր գրքերն են, այն Մանոն Լեսկոյից հետո, որ կարդալու եմ, ու անպայման խորհուրդ կտամ մարդկանց, կարծում եմ, որ լավ կլինի, որ կարդակ, այդպես… Չասեցի ինչ գրքեր են, ուրեմն սա… Դել Քարնեգինի ինչպես ձերկվել է բարեկամներ և ազդել մարդկանց վրա, աշխատանքի վերումով կարծում եմ այդինց շատ ավետ գալու, կյանքի 12 կանոնները քաոսի հակաթույնը, այո, չգիտեմ, ընտրել եմ ես երկու գիրքը դեռևս Մանոն Լեսկոյից հետո, որ նույնպես պետք է կարդամ, իմ գրքերը չեմ սիրում տալ մարդկանց և չեմ սիրում ուրիշից վերցնել գիրք, եթե գիրկ ապա անպայման պետք է գնեմ ես դա իմ ձեռքով կամ ուղղակի նվերստանում, շատ եմ սիրում գիրկ նվերստանել, դա էլ ասեմ, իմացեք։ Հաստոյն ինչ ունակություններ պետք է ունենալ լավ դիմահարդարը։ Ֆանտազիա ամենակարևորը ու ճաշակ։ Ընդամենը։ Այո։ Լավ, իսկ գույնի զգացողություն։ Ֆանտազիան այլի տեղելի խոսում, որ ֆանտազիա ու ճաշակ պետք է այդ պարտադիր ունենաս, եթե ճաշակ չունենաս, գույները ճիշտ չես համադրի, եթե ֆանտազիա չունենաս, բոլորին նույն մեյքափը կանես, այդքանը։ Եվ նաև փաստորեն պետք է մի փոքր էլ հոգեբան լինեք և հասկանաք, թե ինչ է նախընտրում, ինչպես տրամադրությունը բարձրացնել։ Անպայման, այդ ամենակարևորն է, յուրաքանչյուր աշխատանքի մեջ, եթե դու աշխատում ես սպասարկման ոլորտում, առաջինը պետք է լինես լավ հոգեբան, որովհետև հաճախ լինում են շատ աղել դեպքեր, որ աղջիկներն եկելի մոտ դիմահարդարման, ու իրենք կեսից լացել են, ու սկսում են քեզ պատմել, դու պետք է լինես ճիշտ հոգեբան, որպեսզի կարողանաս նախ լսել։ Լացում եղել, արտասվել են, հուզվել են, որովհետև իրենց կյանքում խնդիր են ունեցել։ Այո, խնդիր է եղել, ինչ-որ ուտենց, ես էլ մարդկանցից եմ, որ հիմա շատ կանանց հետ ընկերություն եմ անում ու օգնում եմ ոչ թե լինել լավ կին, այլ պահպանել հարաբերությունից, շատ-շատ են գրում այն պատճառով, որ ես բաժանված եմ, գրում եմ, վայ, ոնց հաստատվել, որ դուք բաժանվել եք, բայց այդքան երջանիկ եք, ոնց դուրս եկաք այդ դժվար բանից, ու ես մարդկանց փորձում եմ անել ամեն ինչ, տալ են ամեն ինչ, որ հնարավոր է չբաժանվելու համար։ Ինչո՞ս, քանի որ այդպես ազատ խոսում եք այդ ամեն մասին, հետաքրքիր, դուք հեռացաք, թե ձեզնից հեռացան։ Ես հեռացա։ Լուրջ։ Այո։ Ինչու՞, պատճառը ո՞րն էր։ Իրար չհասկացանք, մենք իրար համար չենք։ Քանի տարի միասին ապրեցիք։ Երկու տարի։ Լավ, իսկ ինչպիսի ամուսին եք փնտրում։ Տղամարդ։ Առաջինը որ լինի ոչ թե տղա, այլ լինի տղամարդ, լինի հասուն, հավատարիմ։ Ուղղակի լավ տղամարդ, չգիտեմ, աշխատասեր, հավատարիմ։ Պաստորեն, ձեզնից կարող է տարիքով շատ ավելի մեծ լինել, 6-7-10 տարի տարբերությամբ, թե ցանկալի չէ։ Ես տարիքային տենց շատ բան չեմ անում, իհարկե փոքր չլինի։ Տղամարդը ասում են երբեք չի հասուն անում, նույնիսկ 50 տարեկանում։ Կա նման բան իրականում, բայց կարծում եմ, որ 37-8, ինչև ինձ թվում է։ Ոչինչ չհասկացավ մեր հեռուստադիտողը։ Սիրելի հեռուստադիտողներ, գրեք ինձ անձնական նամակով և այլն։ Չէ, փոքր չլինի տղամարդը, թող մեծ լինի, թեկուզ և 10 տարի, բայց հասուն լինի տղամարդը, դա շատ կարևոր է։ Գնանք առաջ։ Գնանք։ Ց
Թե հրացանից խոսենք։ Սիրում եք զենք գրակել, տիրապետում։ Գրակել սիրում եմ, երբեմն լինում է, որ գնում եմ գրակելու, այլ շատ երբեմն ասելով երկու անգամ եմ գնացել ու դուր եկել, իհարկե ուսի խնդիր ունենալուց հետո։ Չգիտեմ, ես մեր լոգասենյակն եմ ցույց տամ։ Դու չէ, չգիտեմ, եթե ցույց տալու բան կա, ցույց տվեք։ Ցույց տալու բան չկա, սովորական հասարակ լոգասենյակային տվում է։ Այս եղբայրների սենյակն է։ Ահա։ Դե պատմեք ձեր եղբայրների մասին։ Եղբայրներս մեկը 30 տարեկան, մեկը 27 տարեկան, անցնեմ այս կողմից։ Երկուսն էլ նշանվել են։ Երկուսն էլ այո արդեն նշանվել են, դա իմ ամենասպասված բանն է եղել իրականում։ Ինչու՞։ Միշտ երազել եմ քույրիկ ունենալու մասին ու հասկացել եմ, որ իրական քույրիկ ընկերուհին չի կարողնել, չնայած ունեմ մի ընկերուհի, որ 18 տարի մենք ավել շփվում ենք, ինքը հիմա արտերկրում ապրում։ Ստացված մարդ տեսակ, իրավաբան, ամերիկայում բավականին հաջողակ ընկերուհի ունեմ, երաշացում եմ, Ամերիկա քեզ բարևներ։ Երազել եմ քույր ունենալու մասին, իսկ քույր կարող ես ձեռք բերել, երբ որ եղբայրը ճիշտ ընտրություն է կատարում։ Դե հիմա այդ տարբերակն է մնացել իրականում մենակ։ Դուք արդեն հասել եք այն կետին, ուր ձգտում եք, թե դեռ ճանապարհ ունեք անցնելու եւ ինչ որ մի կետ եք ձեզ համար պլանավորել, ուր պիտի գնաք։ Թե անձնական կյանքում, թե կարիերայում։ Մարդիկ իրենց ամբողջ կյանքում, կարծում եմ, միշտ պետք է գնան առաջ եւ երբեք կանգ չառնեն, անգամ են, որ ասեն, հասել եմ արդեն իմ փարքին, վсё, ոչ, դա այդպես չի, իրականում ենք միշտ կարող ենք ինքնակրթվել, միշտ գնալ առաջ։ Դեռ եւս չեմ հասել, սա դեռ իմ սկիզբն է, ես կարծում եմ, ու դեռ երկար ճանապարհ ունեմ։ 5 տարի հետո որտեղ եք դες պատկերացնում։ Պատկերացնում եմ իմ 3 բալիկների հետ, ծովափին, իմ սիրելի ամուսնու հետ հանգստանալուս։ Այս Իսկ որ երկրում եք ապրելու 5 տարի հետո։ Կուզեի ապրել Բարսելոնայում։ Շատ եմ սիրել այդ քաղաքը, սպորտի ուրիշ քաղաքեր։ Դուրեմ մի փոքր խոսենք հայրենիքի մասին, հայրենասիրության մասին։ Հայրենասիրության եւ հայրենիքի մասին իմ համար ամենաթանկ ու ամենակարևորն է, ասեմ, որ ապրել եմ արդ երկրում, Ռուսաստանում եմ ապրել, եւ հենց իմ պատճառով մենք վերադարձել ենք Հայաստան, որովհետեւ ես ասում եմ, որ ես պետք է սովորեմ Հայաստանում, ես մեծանամ Հայաստանում, ունենամ հայ ամուսին, ու այդպես։ Ես մայրը կարիք չկա ասեմ, որ իմ ընտանիքը ինձ ատեց իհարկե այդ ժամանակ, երբ որ մենք վերադարձանք, բայց Պոստմեն ձեզ լսել են, հա՞։ Հա, իրականում իմ ընտանիքը ինձ շատ-շատ է լսում, իմ հետ հաշվի են նստում, իմ կարծիքը շատ լսում են։ Դուք ունեք գեղեցկության սրահ։ Այո։ Միակն է։ Միակն է, նոր է, 8 ամիս է արդեն, որ բացել է, մերի տարածքում է գտնվում։ Հաջողություններ գրանցել եք, ձեզ բավարարում է, որպեսզի բավականին լավ ապրեք, թե որ ներդրումներ եք անում։ Դեռ եւս ներդրումներ եմ անում, իրականում մտադրություն ունեմ տարածքային փոփոխություն կատարել, գնալ ավելի կենտրոն։ Թե ցանց սարքել մի քանի Ոչ էլ լինի իրականում, գուցե եւ ստացվի այնպես, որ սա թողնեմ եւ կենտրոնում ավելի մեծ ինչ որ հետաքրքիր։ Դու ղեկավարն եք։ Այո։ Դրաման էլ տալ սիրում եք, հա։ Չէ։ Իմ մոտ իրականում չի ստացվում լինել ղեկավար, ավելի շուտ երևի ես ճիշտ ղեկավար եմ, ես չեմ մտնում, ասում, գիտեք ինչ կա, ես տնորենն եմ, ես եկա, ինձանից չեն վախենում, իմ հետ ընկեր են, ես կարող եմ իմ սրահը թողնել 10 օր ուղակի գնալ ու վստահ լինելով, որ ոչ մի խնդիր այնտեղ չի առաջանա, որտեղ իրականում առաջին հերթին ես ընկեր եմ իմ աշխատողների համար, իմ աշխատողները հաստատ կփաստեն, որ շատ լավ ընկեր եմ, գործ ընկեր, ոչ թե տնորեն։ Որքան գումար պիտի վաստակեք, որ դադարեք աշխատել։ Ես երբեք չեմ դադարի աշխատել, որովհետև աշխատանքը առաջին հերթին գեղեցկացնում է կնոջը եւ կինը պետք է աշխատի։ Ուղղակի հիմա աշխատում եմ։ Միթե աշխատանքն է գեղեցկացնում կնոջը, ինձ թվում է ներդրումները նրա։ Դե ներդրումը բնականաբար պետք է, գումար, այսօր որ ասում են, վայ, գումարը ոչինչ չի փոխում։ Ներդրումը նկատի ունեմ պլաստիկ միջամտությունները, երիտասարդանալու այսպես ցանկությունը, որը կախված է գումարների միջոցների հետ։ Դե իրականում եթե անգամ այդ պլաստիկ միջամտությունները չանես, կինը խնամքի համար, իր խնամքի համար, գեղեցկության համար, իր մարմնի համար գոնե իր մոտ պետք է ունենա ամսական տենց ինչ-որ որոշակի գումար։ Այո, այսքան։ Որպես կին, ես եկե գումար չնշեմ էլի, որտեվ ամենքին մի ձևա խնամվում։ Ինչին է ձեր կարծիքով, դուք ունեք ձեր բիզնեսը եւ մոտ արդեն հասկանում եք ձեր մոտ
այն մարդիկ, ովքեր արդեն գալիս են պարբերաբար, որքան դրա ամեն վատնում։ Միջինը, կամ արդը տեսակ, որ վատնումը 10,000, կամ արդը տեսակ, որ 300,000 և կամ արդը տեսակ, որ մոտ 2 միլիոն։ Ամիսը։ Այո, նայես թե դու ինչ միջամտություններ ստանում։ Ուսամ հարկային է չի լսում ձեզ և չի գիտի թե ինչ շրջանառություն ունեք ձեզ մոտ։ Դա իմ շրջանառության մասին չէ, այլ կնոջ։ Լավ, մի փոքր խոսենք ձեր ապագա պլանների, արդյոք նոր նախագծերում, սերիալներում պիտի նկարահանվեք, կակ թե… Ներկայիս դրությամբ կա 2 նախագիծ, որին որ պետք է մասնակցեմ, առաջինում գլխավոր դեր ունեմ, երկրորդում… Գլխավոր դեր? Այո. Ում եք մարմնավորելու, ինչպիսի կերպար է? Մանկատան աղջիկ, ով սիրում եմ, չեմ ուզում շատ բաց ասեմ, ով սիրում է, ով մերժվում է տղայի տանիքի կողմից։ Մի տարիք է նկարահանվում, թե ձեր ավելի փոքր հասակի… Փոքր տարիքը նկարվելու է, փոքր հասակը նկարվելու է, ինչից հետո արդեն, որ եսեմ լինել։ Երկար հեռուստասերիալ չինելու, մոտ 17-20 մասից բաղկացած ալինելու, տրաֆիկինգի հետ կապված հեռուստասերիալը, որը նկարվելու ոչ միայն Հայաստանում, այլ նաև Դուբայում և Վրաստանում։ Այս շատ արդիական թեմա է, չէ՞։ Բավականին ցավալի է, բայց բավականին արդիական թեմա է։ Խոսքով ամբողջական սցենարին ծանոթացել եք և ձեր համաձայնությունը տվել եք։ Այո։ Իսկ երկրորդ նախագիծը… Երկրորդը էլի նույն… Տրաֆիկինգ երկապված էլի նույն… Վերջերս ինչքան առաջարկեմ ստանում, չգիտես ինչի այդ բանինը ոլորտի հետ կապված է, նորից նույն թեմային է վերաբերվում, սյուժետային տենց… Բայց այստեղ շատ փոքր խաղ եմ ունենալու, ընդհանրապես երևի 4 սերիա կամ 4 կադր լինեմ։ Իսկ ով է ձեզ օգնում, որպիսի ազատ լինեք տեսախցիկի դիմաց, ինչ-որ պրոֆեսիոնալ հատկություններ ձեռք բերեք, կան մարդիկ, ովքեր ձեզ օգնում են այդ հարցում։ Չկան մարդիկ, որ ինձ օգնում են, կամ ես, ուղղակի, որ նախ սիրում եմ կամերայի հետ աշխատել, շատ եմ սիրում, այն որ սենց վերցնում եմ, սկսում խոսալ ժամերով, սիրում եմ այդ ամենը, հետո հիմա, քանի որ մեծ կարևոր նախագիծա, որ իմ վրա շատ ինձ կարևոր պատասխանատվություն եմ վերցրել, օնլայն դասերի եմ մասնակցում Սանկտ Պետերբուրգից դերասանների, ասենց դասեր եմ վերցրել օնլայն, ճիշտ խոսել, գրագետ խոսել, ճիշտ աշխատել կամերայի հետ, ինձ թվում է, որ պետք է օգնի։ Իսկ ինչի՞ Սանկտ Պետերբուրգից, ոչ թե Հոլիվուդից։ Իրականում, որ ասեմ, փնտրում էի օնլայն, որ գրում ես դասընթացներ, տրալյալյալյալյա, ու գտա մենակ հենց այդտեղից, տենց սկսեցի այդտեղից։ Ռուսերենի եք ավելի լավ տիրապետում, թե անգլերենի կնեմ։ Այո, ռուսերենի, չէ, անգլերենս։ Եվ դա է պատճառը եղել նաև։ Այո, ինչու ոչ, ուզում եմ անգլերեն, բայց… Ունենաք, ենթադրենք Հոլիվուդից առաջարկ ստացաք և արդեն ունեք անսահման միջոցներ ձեր յուրաքանչյուր պայմանագիրը տասնյակ միլիոններ են, դրամ չէ։ Ահա, ինչ կանեք այդ միջոցներով։ Գեղեցկության սրահները բոլոր Հայաստանի կգնեմ։ Չէ, ես փոքր ժամանակ, որ ասում էի հարը ստանալու եմ, օգնություն եմ անելու բան, ինձ ասում էին, աղջիկիր ես հարը ստանաս է, փողերը բան գնավելի, ես առաջին հերթին տարեցներին կօգնեի, միշտ ասում են մանկատում, բայց իմ համար տարեցներին օգնելն առաջնայինը, ծերանոցներին կօգնեի։ Տատիկները, պապիկները նստած հեռուստացույցի առաջ ասել, ա… Ես որ տեսնում եմ, ոնց են ապրում մեր տատիկներն ու պապիկները, մեր հայ տատիկներն ու պապիկները, իմ համար այդ ցավալի է, որովհետև իրանք ոչինչ չեն տեսնում, ու գայսա մի հատ տարիք, որ միայն թոշակ ու չգիտեմ ինչ, որ սկուչնի կյանք, ես կուզեի, որ փոխվեր։ Չէ, բայց ես կարծում եմ, որ հայ ընտանիքում, հայ մշակույթում այն ու ամենայնիվ զավակները շատ լավ են վերաբերում ծնողներին, միշտ կողքն են… Մենք շատ ծերանոցներ ունենք, մենք իրականում Հայաստանում։ Հա։ Այո, շատ ծերեր ունենք։ Հայաստանում այդքան շատ չեն այ աշխարհով, իսկապես շատ է, որովհետև զավակները իրենց ծնողներին տեր չեն կանգնում, հաճախ։ Հաճախ։ Մեր մշակույթում փառք Աստծո… Փառք Աստծո, հա, ունենք այդ շատ կարևոր բանը, բայց ես կուզեի, որ
չգիտեմ, մեր տարեցները ավելի շատ ճանապարհ են, երբ որ նստում ես ինքնաթիռ ու տեսնում ես այլ երկրի տարեցները, ովքեր ասես հազիվ քայլելով ես չամադանով գնում են ինչ-որ երկիր տեսնելու, բացահայտելու, դու հասկանում ես, որ օրինակ իմ տատիկն ու պապիկը դա չեն ունեցել, չեն արել, դու ինչ-որ ասես չգիտեմ, իմ մոտ մի հատ ուրիշ զգացողություն է, երբ որ ես տատիկ ու պապիկ եմ տեսնում, ասես անօգնական, այդ իմ համար, դաժե եթե իրանց օգնում են իրանց աղակները, իմ համար այդ մի հատ ասես ուժեղ բանա ու բանակին մեր կօգնեի։ Հետաքրքիր նպատակներ են գեցուք եւ կոնկրետ փաստորեն ձեր արչեւ դրված ունեիք այդ խնդիրները եւ մտածել եք դրա մասին։ Անպայման։ Ուրեմն կհասնեք այդ ամենին։ Հուսանք։ Լավ, ես կարծում եմ ամեն ինչի մասին խոսեցինք, չէ՞։ Կա մի բան, որ կուզեիք ինչի մասին կուզեիք խոսել։ Ձեր սենյակը չտեսանք։ Գնացինք, ընդեղ էր, ոչ չտեսանք, հենց այն առաջինը։ Հա, ասացիք ծնող։ Ես մամաս ու տղաս են գնդեր, ծնողներս չէ, պապաս մեր հետ չի, փոքր տարիքից 12 տարեկանից պապաս մեր հետ չի, ինքը փառք Աստծո ապրում է կա, բայց ուղղակի շուտ ձեր կենսագրությունը ձեր մայրիկի կենսագրությանն են։ Մի հատ հայկական ասացվածք կա, ասում ա՝ մոր բախտ, աղջիկա թախտ, հա, ինչ որ ասես մի հատ բան կա, այնպես որ ինձ ստացվել ա, չգիտեմ ինչի։ Հուսանք, որ դուք կփոխեք ճանապարհը եւ այն ինչ պլանավորել եք եւ մտածում եք, որ պիտի լինի, կլինի։ Ավելի շուտ, քան պլանավորել եք երևի։ Հուսամ։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ, շնորհակալ եմ, որ այցելեցիք իմ տուն։ Այսքան։ Հա, մենք գնացինք։ Դուք ինչ եք անելու, ինչով եք զբաղվելու։ Հիմա պատրաստվելու եմ գնամ գեղեցկության սրա, աշխատելու եմ, որտեղ ինձ սպասում են։ Ծաներ եք շնչում, մի տեսակ ինչ է մեր շփումը, այնպես ինչ էր, ինչպես ինքը ցանկանալ։ Չէ, դուք որ գնում եք իրականում։ Լուրջ։ Լավ։ Ձեզ օրվա լավ շնորհակալություն, ցտեսություն։ Շնորհակալ եմ շատ, ձեզ էլ հաջողություն։ Փակեմ իմ դուրս բացվող դուռը։ Այո։ Իդեպ այս շենքում բոլոր դռներն էին դուրս բացվում, փաստորեն։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Visage Color Professional Մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color – ընտրիր քո գույնը։ Արմար, համտեսիր տարբերությունը։ Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիգ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез «Слобода». Давайте быть довольными, а не идеальными. Դավիթ, շատ պրոֆեսիոնալ դերասաններ միշտ բողոքում են, ասում են, մենք տարիներ շարունակ կրթություն ենք ստանում, մեկ էլ ինչ-որ մեկը դառնում է հերոսուհի կամ հերոս սերիալի։ Սուրան, դու գիտես, Ալեն Դելոնը Հացաբուլկեղենի արտադրամասում էր աշխատում։ Ինչ ես առաջարկում, Դավիթ։ Աստծո գործերը անքննելի են, ում հետ ինչ պատահում, պատահում է։ Օհ, այսօր ձեզ հետ փիլիսոփա պրոդյուսեր Դավիթ Վարդանյանն էր եւ թատրոնի տնորեն Սուրեն Շահվարդյանը։ Մնացեք խաղում։